Երևանի բնակիչ 33-ամյա Արամ Աթևոսյանի մահվան գործով քննչական փորձարարությունն է։ Կատարվածից 3 օր է անցել։ Անձրևը մաքրել է այրան հետքերը։ Կասկածյալ Արմեն Համազասպյանի հավաստմամբ այդ օրը երկուսն էլ ալկոհոլի ազդեցության տակ էին եղել։ Հիմա ստապված վիճակում Արմենը դժվարանում է մտաբերել ընկերոջ հետ ձեռնամարտի դրվագները, բայց հիշացից էլ պարզ է, որ դաժան էին կռվել։ Մայիսի 4-ին երեխաների հետ գնացել էր ընկերոջ տուն, խմիչքել էր տարել, ընկերներով հաճախ էին հավաքվում, ուտում, խմում։ Գերուխումի ընթացքում Արան հիշել է օրեր առաջ մեքենայի նվագարկիչի վերաբերյալ Արմենի հետ ունեցած տհաճ խոսակցությունը։ Փակված թեման նորոգվել էր, փոխադարձ վիրավորական արտահայտություններ էին սկսվել։ Հավաքույտը վերջնականապես չփչացնելու համար որոշել էին պարզաբանում այլ վայրում շարունակել։ Արայի մեքենայով եկել էին ահա այստեղ, 17-րդ թաղամասի 7-րդ շենքի հարակից տարածք, որտեղ էլ գրքերն ավելի էին բորբոքվել և սկսվել էր հայուախառ ընծեց կրտուքը։ Ինքը ավտոյից իջավ, չպատկերացրի, որ ինձ ինքը հարվածի, ինքը ինձ ես իրան, հետո տենց ոտը կպավ բորջուրին, գլուխը խփեց պատին, դու տեսա գլխի ծարուն է գալիս։ Բնակիչները միջամտել էին, Արմենին ջուր տվել, ուշաթափված ընկերոջ Արյունոտ գլուխը լվանալու համար։ Լվացացրեցի իրան, ուշքի բերեցի, բաս սաղ ամենիշ նորմալ է, վաղը կտենանք իրար։ Ստապվելուց հետո Արան նստել էր մեքենան ու շտապել տուն։ Ալկոհոլի ազդեցությունը թմրեցրել էր գլխի փափուկ հյուսվածքների արյունազեղումներից և կանգոսկրի կոտրվածքներից առաջացած ցավը, հանգիստ պարկել էր քնելու։ Բայց առավոտյան տնեցիներն Արային անշարժացած էին գտել ու զանգարել շտապօգնություն։ Շուտով ոստիկանության մաշտոցի բաժնում հնչել էր բժիշկների ահազանգը։ Վաշինջարյան 142 տանը տղամարդու դիակ կա։ Ոստիկանները շտապեցին նշված հասցե, իրականացվեցին անհետաձգելի մի շարք միջոցառումներ, նշանակվեցին դատաբժշկական, դատակենսաբանական ու մատնադրոշմային փորձաքննություններ։ Արագ պարզվեց, թե Արամ Աթևոսյանը նախորդ օրը որտեղ և ում հետ է եղել։ Բացատրական աշխատանքներ տարվեցին Արայի ընկերների և նրա հետ վիճաբանած Արմեն Համազասպյանի մտերիմների շրջանում։ Արդյունքում մայիսի 6-ին նա մեղայականով ներկայացավ ոստիկանության մաշտոցի բաժին։ Արմենն առաջին անգամ չէր առնչվում իրավապահների հետ։ 15-ամյա պատանի էր, երբ դատապարտվեց գողության համար։ Զինծառայության ավարտին մոտ էլ ինքնակամ լքեց զորամասը։ Հետո կյանքը սկսեց կարգավորել, աշխատանք գտավ, ընտանիք կազմեց, տուն ու տեղ դրեց։ Երբևէ մտածել էր, որ նորից մեղադրյալի կարգավիճակով ոստիկանությունում կհայտնվի, այն էլ այսպիսի առարկի համար։ Բաժնում տեսախցիկի առաջ անկեղծ ասացավ, թե ամենամեծ մտածմունքը իր և ընկերոջ անհայր մնացած երեխաներն են։ Ցավում էր, որ տարիների ընկերությունը ողբերգությամբ ավարտվեց։ Դժվարանում էր մտաբերել գոնե մի դեպք, երբ իր ու Արայի ջրերը մի առվով չէին հոսել։ Մտերմության 20 տարիներն անցել էին փոխադարձ հարգանքի մթնոլորտում, որը պիտի բացառեր նման հանգուցալուծումը, սակայն կատարվածը որքան էլ անտրամաբանական իրողություն էր։ Փաստի արդի ոստիկանության մաշտոցի քննչական բաժնում քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի 2-րդ մասի 14-րդ կետի հատկանիշներով, այն է դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելը, որն ազգուշությամբ առաջացրել է ուժողի մահ։ Արմեն Համազասպյանը կալանավորված է, նախաքննությունը շարունակվում է։